Մազային իրադարձություններն ամփոփել է մոլորակրա թվականը, ֆորտունայի հետ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լավլուր մարզ կենտրոնի բնակիչների համար կառավարության նախաձեռնությամբ 28 տարի շենքային պայմանների ձրկված 7-րդ դպրոցը 2019 թվականին կտոնի նորամուտը։ Դպրոցի կառուցման համար համախմբվել են մի շարք պետական կառույցներ։ Հիմնարկեքի արարողության մասին առաջարկվող տեսանյութում։ Հնարաձորի երրորդ մաս կոչվող թաղամասում երկրաշարժից առաջ գործում է շենքային նորմալ ու բարեկարգ պայմաններ ունեցող Աքսել Բակոնցի անվան 7-րդ դպրոցը։ Երկրաշարժից հետո դասապրոցեսը կազմակերպելու համար դպրոցին հատկացվեց նախկին տեխնոսարգործարանի մասնաշենքի մի հատվածը։ 1988 թվականի ավերիչ երկրաշարժից հետո Վանաձորի Աքսել Բակոնցի անվան 7-րդ դպրոցը զրկվեց շենքային պայմաններից։ Շուրջ 30 տարի երեխաները սովորում են հարմարեցված պայմաններում։ 2017-ի ապրիլին սկսվեցին շինաշխատանքները Վանաձորի 7-րդ դպրոցի շենքային պայմաններ կառուցելու համար։ Նոր դպրոցի կառուցապատման անհրաժեշտությունը տարիներ շարունակ եղել է մարզային ու հանրապետական իշխանություններին ուղղված օրակարգային հարց։ Տարիներ առաջ հարմարեցված դպրոցի տանիքը վերակառուցվել է պետական օժանդակությամբ, սակայն նոր շենք ունենալու հարցը մնացել է խնդիր և վերջապես այն լուծում գտավ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի շնորհիվ, որը Եվրասիական բանկի վարկավորմամբ շուրջ 800 միլիոն դրամ ներդրում նպատակաուղեց դպրոցի կառուցմանը։ Պետությունը հանձնարար Բակոնցի անվան նոր դպրոցի հիմնել։ Շինարարության գլխավոր կապալարուն Արփա Սևան ՓԲ-ն է, որն այս տարվա ապրիլից էր ձեռնարկել հողային աշխատանքները, այսօր արդեն կառույցի հիմնարկեքի արարողությունն է։ Հողային աշխատանքներ ենք վարել, պատրաստել ենք, այս ոգի դասած այս աստիճանն ենք հասցրել, այսօր պետք է լցնենք առաջի բետոնը։ Շինարարությունը մի կողմից լուծում է երկար սպասված խնդիրը, զուգահեռ աշխատանքի ժամանակավոր լուծում է բերում։ Շինհրապարակում 6 տասնյակ մարդ է աշխատում, ինչպես վստահեցնում է շինընկերության ղեկավարությունը, աշխատանքների ավելացմանը զուգահեռ նոր աշխատատեղեր կբացվեն։ Կհասնի երևի մի 150 հոգու, եթե ինձ թվում է, ընթացիկ, այո։ Դպրոցաշինությունը լինելով կառավարության և մարզային իշխանությունների ծրագրերի կենտրոնում, վերջին տարիներին զգալի տեղաշարժ է արձանագրել։ Բնակներից բարեկարգ միջավայր նոր հնարավորություններ ստեղծելով աշակերտների և ուսանողների համար հատուկ ուշադրություն է դարձվում սեսմակայունությանը։ Ամեն մի շինարարության սկիզբ ծնունդ դա երևույթ է, հատկապես այսօր կրթական համալիր, դպրոց, սպասված դպրոց, շուրջ 28 տարի այս թաղամասի երեխաները, ծնողները, ուսուցիչները երազել են դպրոցի մասին, և այսօր այդ բոլորից երազանք իրականություն դարձավ։ Վաստակավոր մարզիչ դպրոցի կառավարման խորհրդի անդամ Վազգեն Բադալյանը 1961 թվականին առաջին դասարան գնաց հենց այս տարածքում գտնվող 7-րդ դպրոց, որը երկրաշարժից հետո անմխիթար պայմաններում հայտնվեց ու դադարեց գործել։ Այսօր արդեն թորան հետ է եկել նորակառույց դպրոցի հիմնարկեքի արարողությանը։ Մատնանշում է նաև այն հատվածը, որը ծառայելու է որպես մարզադահլիճ, ինչից 28 տարի զրկված են եղել այս համայնքի աշակերտները։ Մարզադահլիճին փոխարինել է սովորական դասասենյակը։ Ինչ մեծ ոգևորություն կլինի և սպորտի զարգացման, ֆիզկուլտուրայի զարգացման առումով մեծ խթան կհանդիսանա։ Սերգեյ Սաքանյանը 45 տարի շինարար է աշխատում, այսօր էլ դպրոցի հիմնարկեքին առաջին մետաղադրամն ինքն է դնում բետոնի մեջ, ասում է հատուկ խորհուրդ ունի։ Հիմքը ամուր լինի, մեր երեխաները ամուր հիմքի վրա սովորեն, իրանց ապագան կերտեն։ Երկով, պարով ու տոնակատարությամբ վաղեմի երազանքին ուղված քայլերի խորհուրդը հաճելի հուզմունքով է պատել դպրոցի տնորենին, օրը համարում է իր կյանքի ամենաերջանիկներից ու սպասվածը։ Երբ որ կանգնած այստեղ, հիշում եմ 25 տարեկանում երբ եմ եկել դպրոցում աշխատելու, ինչ պայմաններ է այստեղ եղել հրաշք, և երկրաշարժից հետո ամեն ինչ ավերվեց։ Հիմա նայում եմ ու արդեն պատկերացնում եմ ինչպիսի դպրոց է լինելու այստեղ ու Երանի այն սերնդի, որ սովորելու է այստեղ։ Նոր կառուցվող 450 աշակերտի համար նախատեսված երկարկանի համալիրը բաղկացած է 3 մասնաշենքից՝ կացատնից և բաց 2 խաղադաշտերից։ Նախատեսված են շատ մասնագիտացված սենյակներ, ֆիզիկայի լաբորատորիա, քիմիայի լաբորատորիա, աշխատանքային սենյակներ։ Դպրոցի տնորենը առաջին դասարանի սանի հետ և լորը փոխմարզպետը ներկաներից ապահարությունների ներքո կառույցի հիմքում տեղադրեցին ավանդական հուշապարկուճը։ Դպրոցը շահագործման կհանձնվի 2019 թվականի մարտին։ Անետ Կապետյան, Արենավաքյան, Մոլորակ։ Գյուղատնտեսական, առողջապահական, սոցիալական ոլորտների ներկայացուցիչները 5 օր շարունակ հանդիպումներ ունեցել Վանաձորի Զբաղվածության կենտրոնի ներկայացուցիչների հետ։ Այդ ընթացքում ներկայացվել են զբաղվածության պետական ծրագրերը։ Մանրամասները տեսանյութում։
Պահվացյան պետական գործակալությունը 2017 թվականը հայտարել է գործատուների հետ համագործակցության ակտիվացման միամսյակ, որի շրջանակներում Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնը ծրագրել և իրականացնում է խմբային հանդիպումներ մարզի տարբեր ոլորտների գործատուների հետ ներկայացնելու նրանց համար շահավետ զբաղվածության պետական ծրագրերը կառավարության քաղաքականությունը զբաղվածության խնդիրների օրակարգում։ Կարողանանք ավելի մեծ թվով գործատուների իրազեկենք զբաղվածության գործակալության դերակատարության աշխատաշուկայի վիճակի զբաղվածության պետական ծրագրերի մասին և աշխատանք ընտրող զբաղվածության կենտրոն գործատու փոխհամագործակցված կապի մասին, թե ինչպես կարող ենք արդյունավետ գործատուի մոտ աշխատանքի տեղավորել, ինչպես կարող ենք արդյունավետորեն աշխատաշուկայի մարդյունակ անձին դարձնել մարդյունակ իշավ գործատուի և գործատուի շահերը պահպանելով, նաև նպատակ հետապնդելով խրախուսել գործատուի քայլերը։ Հանդիպումների ներկայացվեցին զբաղվածության ապահովման պարագայում աշխատանք փնտրողի և գործատուի համաշահագրգիռ խթան հանդիսացող ֆինանսական և բարոյահոգեբանական գործոնները։ Մասնավորապես խոսվեց ծրագրում ընդգրկված աշխատանք փնտրողների կրթաթոշակի ու վարձատրության չափի, մասնագիտական ուսուցում իրականացնող գործատուին պետության կողմից ֆինանսական փոխհատուցում տրամադրելու և այլ հանգամանքների մասին։ Կառավարության որդեգրած քաղաքականության համաձայն զբաղվածության պետական գործակալությունը հանդիպումներ ունեցավ ինչպես մասնավոր սեկտորի, այնպես էլ կրթական, առողջապահական հաստատությունների, համայնքների ղեկավարների, գյուղ ոլորտի և այլ ոլորտների ներկայացուցիչների հետ։ Կարողացանք 100-ից ավելի գործատուի հետ հանդիպել և 5 միջոցառման ընթացքում դա բավականին մեծ ցուցանիշ էր։ Զրուցակիցս անհատ ձեռնարկատեր Լուսինե Բայթյանն է, զբաղվում է կիսաֆաբրիկատների արտադրությամբ, նաև ֆուրշետների և լանչերի դասընթացների կազմակերպմամբ։ Զբաղվածության պետական գործակալության հետ հաճախ է համագործակցում, արձանագրել է նաև ստացված արդյունքներ, վերջինս կարևոր է համարում նաև ծրագրերի մասին իրազեկվածությունը, քանի որ զբաղվածության խնդիրը կարևոր է ինչպես գործատուի, այնպես էլ գործազուրկի համար։ Ծրագրերից մեկը այն է եղել, որ ես մասնագիտական կրթություն եմ տվել իմ մասնագետներին, արտադրությունը բացելուց առաջ և 2 հոգու ընդունել եմ աշխատանքի։ Իսկ մյուս ծրագիրը այն է եղել, որ մենք աշխատող ենք վերցրել և 6 ամսվա ընթացքում զբաղվածության կենտրոնը աշխատավարձի մի մասը հատուցել է մեզ։ Սեմինարի ընթացքում գործատուների կողմից բարձրաձայնվեցին քննարկման թեմաներին առնչվող, մասնավորապես հաշմանդամություն կամ սահմանափակ կարողություն ունեցող աշխատանք փնտրողների կարգավիճակի, սեզոնային կամ ժամանակավոր աշխատանքների դեպքում գործատու աշխատանք փնտրող փոխհարաբերությունների և բազմաթիվ հարցեր, որոնց տրվեցին սպառիչ պատասխաններ։ Շատ կարևոր հարցեր է բարձրացվել, եղել են նաև առաջարկություններ կառավարության որոշման մեջ փոփոխություններ կատարելու։ Քննարկումների մասնակիցներին առաջարկվեց ծրագրային միամսյակի հետ կապված բոլոր առաջարկները ներկայացնել զբաղվածության տարածքային կենտրոն։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ստեփան Զորյանի տուն-թանգարանում այսօր պարգևատրվել են կառույցի հետ համագործակցող մի շարք կազմակերպություններ, այդ թվում Ֆորտունա Լորու մարզային հեռուստաընկերությունը։ Միջոցառման մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Ստեփան Զորյանի տուն-թանգարանում այսօր հյուրընկալվել էին տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ, ովքեր եկել էին մասնակցելու տուն-թանգարանի ամենամյա միջոցառմանը։ Այստեղ համերգային ծրագրով ելույթ ունեցավ Վանաձորի կամերային նվագախումբը։ Մինչ այդ Վանաձորի քաղաքապետարանի կողմից շնորհակալագրերի արժանացան մի շարք կազմակերպություններ, որոնք ակտիվ մասնակցություն են ունեցել մայիսյան և հունիսյան տոներին։ Տրվում է Վանաձորի Ստեփան Ավաջանյանի անվան գեղարվեստի դպրոցի տնօրեն Արսեն Ռաֆայելյանը։ Քաղաքապետարանի շնորհակալագրերին հաջորդեցին տուն-թանգարանի շնորհակալագրերը։ Վերջին տարիների ընթացքում ունեցած համագործակցությունը մեծ պտուղներ է տվել, նշում է Լենա Անթարանյանը։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, տուն-թանգարանը շնորհակալագրեր հանձնեց համագործակցող կազմակերպություններին, այդ թվում նաև Ֆորտունա Լորու մարզային հեռուստաընկերությանը։ Թանգարանների գիշեր 2017 ցավոտ պատմություններ դժվար պատմելի թանգարաններում խորագրող միջոցառմանը ակտիվ մասնակցության համար։ Կարծում եմ, որ մենք դեռ պիտի ճանապարհ անցնենք ու այս երեխաների արված աշխատանքը չերևալ չի կարելի, ձեր միջոցով է, որ կարողանում ենք մենք վաղվա օրը սպասել ու ասել, տեսնենք ինչ նորություններ կան, մշակութային ինչ գեղեցիկ վիճակ կա, պահ կա, որ մենք
կարողանում ենք շնորհակալ լինել։ Այսօր նաև, այո, ինչու՞ չէ, շնորհակալ եմ ձեզնից, շնորհակալ եմ ամբողջ աշխատակազմից, ձեր աշխատակազմից։ Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան նաև տունթանգանի բարեկամ դարձած երիտասարդները։ Վաչո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզային գրադարանը նախաձեռնել է հանդիպումների շարք։ Գրադարանում առաջինը ցուցահանդեսով ներկայացավ գեղանկարիչ Կարլեն Քոչինյանը, մանրամասները Գոհար Մովսիսյանից։ Երբևէ նկարչության ուսուցիչ չունենալով դեռ դպրոցական նստարանից երազում էր դպրոցում նկարչություն դասավանդել։ Ասում է մանկավարժությունն իր հոգուց է բխում, բայց դա երբեք չի խոչընդոտել գեղանկարչությամբ զբաղվելուն։ Ընդհակառակը փող լրացրել են միմյանց, ասում է գեղանկարիչ Կարլեն Քոչինյանը։ Գեղանկարիչը անհատական ցուցահանդեսով ներկայացավ Լոռու մարզային գրադարանում գրադարանի աշխատակիցներին, մտավորականների, արվեստասերների, ինչպես նաև տարբեր դպրոցների աշակերտների անտարբեր չթողեցին հեղինակի գործը։ Կարլեն Քոչինյանն ինքը ողջունում է գրադարանի այս նախաձեռնությունը, նշելով, որ այսօր հասարակությունը կարիք ունի արվեստի հետ ավելի սերտ շփումների։ Մի ժողովուրդը առավել շատ արդյունքներ ունենա հանդիպելու արվեստագետների, արվեստի հետ շփվելու, որտեղ կտրված է։ Ես չգիտեմ, բազարային շուկայական հարաբերություն բազմաթիվ լափում են մարդկանց ոգիները, լափում է արդեն, ես պիտի ասեմ։ Եթե մտածում ենք ուրիշ բաների մասին, իսկ արվեստը այն ուղին է, ինչ ճանապարհը, որը իրանք մարդուն նրբացնում է, մխկում է, հուշում է անդար, որտում մարդը չէ մարդկային է, մարդկային որսորը պետք է առաջի կնանում է, և ոչ թե ֆինանսական ուշնում ինչ պրոբլեմ է։ Արվեստը կարող է հայրենիք չունենալ, բայց հայրենիքը պետք է արվեստ ունենա, ելույթում նշեց Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի նախագահ Մամվել Միկոյանը, առանձնակի կարևորելով Կարլեն Քոչինյանի դերը հայ գեղարվեստի ճանաչման ու տարածման գործում։ Ինեսա Ավետիքյանը Կարլեն Քոչինյանի արդեն նախկին աշակերտներից է, ասում է ուսուցչից շատ բան է սովորել թե արվեստում և թե կյանքում առհասարակ։ Նկարչությունը զրոյից հենց ինքնապարապել, հատկապես գծանկարը, պես իր ազդեցությունը շատ մեծ է եղել իմ ճաշակի թե ամեն ինչի վրա։ Նկարներին շուտվանից եմ ծանոթ, այսօր էլ նայեցի նկարները ու տպավորությունը ահավոր լավն է, հիմնականում աշխատանքները գրաֆիկական են ու իրանց ոճի մեջ շատ հետաքրքիր են, թե գունային առումով, թե ամեն։ Կարլեն Քոչինյանը մանկավարժական կեստարյա գործունեության համար երբեք չի ափսոսում, ավելին ասում է, որ ցանկացած գործունեության մեջ մարդ պետք է ձգտի կատարելության, առաջնորդվի առաջինը լինելու մղումով։ Ինքը մշտապես այս սկզբունքով է առաջնորդվում, պատահական չի, որ Լոռու մարզային գրադարանում իրականացվող մշակութային գործիչների հետ հանդիպումների մեկնարկն էլ ինքն է տալիս։ Որոշեցինք այսպես, որ դառնանք մշակութային կենտրոն, ոչ միայն նշենք գրողների ծննդյան օրերը կամ տարեթվերը, ինչ-որ հիշարժան տարեթվեր, այլ նաև նկարիչներ և մշակույթի մնացած բոլոր ոճախներից սկսենք կամաց-կամաց հավաքել մեր անկյունը։ Եվ ասեմ, որ պարոն Քոչինյանի նկարները, ճիշտ է, գույները շատ տխուր են, բայց յուրովի են, շատ հետաքրքիր են, և ես իմ կարծիքով ամեն մարդ նկարը ընկալում է ինքը իր ներքնաշխարհին համապատասխան։ Գրադարանի տնօրենը հավելեց նաև, որ քաղաքացիները այս օրինակ միջոցառումներին ակտիվություն են ցուցաբերում։ Առաջիկայում այստեղ կիրականացվի արձակագիր Վալտեր Թորոսյանին նվիրված ցերեկույթ։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Օլիմպիական օրվան նվիրված միջոցառումներ են տեղի ունեցել սպորտի քաղաք Վանաձորում, մեկ տասնյակից ավելի մարզադպրոցներում պարգևատրվել են տարվա ընթացքում աչքի ընկած ոլորտի նվիրյալները։ Հերմինե Յավրյանն է անդրադարձել ինչպես նշվածին, այնպես էլ օլիմպիական խաղերին վանաձորցի մասնակիցներին։
Օրը մարզական Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի հայտարարությանն ու նախաձեռնությանը միացան քաղաքի 1.5 տասնյակ մարզադպրոցներ։ Օլիմպիական օրվան նվիրված միջոցառումների ծրագիրը ներառում էր ցուցադրական և մրցակցային մրցելույթներ, ինչպես նաև հանդիսավոր մաս մասնակիցների պարգևատրում։ Ունիս ամիսը ընդհանրապես հայտարարում է օլիմպիական շարժման ամիս, միշտ էլ միջոցառումները կազմակերպվում են նվիրված օլիմպիական միջազգային օրվան։ Այսօր մեր քաղաքում բոլոր մարզահրապարակներում, բոլոր մարզադպրոցներում, ակումբներում հայտարարված է օլիմպիական շարժման օր։ Քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի ղեկավարն ու աշխատակիցները այցելեցին մարզադպրոցներ, ողջունեցին միջոցառումների մասնակիցներին, փոխանցեցին համայնքի ղեկավարի շնորհավորական ուղերձն ու գավաթներ և շնորհակալագրեր հանձնեցին սպորտային կառույցների ղեկավարներին։ Օլիմպիական օրվան ընթարաց ծրագիրը մեկնարկեց Հայաստան մարզապալատից, միջոցառումներ անցկացվեցին նաև ծանրամարտի, ֆուտբոլի, ձմերային, մենապայքարային մարզաձևերի, մանկապատանեկան մարզադպրոցում, ատլետիկայի և օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցում, Տարոն համալիր մարզադպրոցում, Լոկոմոտիվ ակումբում, Բրնցքամարտի, շախմատի, լողի մարզադպրոցներում, աշխատանքային ռեզերվներում, ինչպես նաև Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում ու Գագիկ Ղազարյան մարզակումբում։ Միջոցառումը նպատակ ուներ մասսայականացնել օլիմպիական մարզաձևերը և նպաստել դրանց տարածմանը։ Այս և այլ մարզական միջոցառումների, ընկերական հանդիպումների, առաջնությունների, մրցումների ու հուշամրցաշարերի միջոցով ոչ միայն հասարակությունն է տեղեկանում այն մարզադպրոցների ու մարզաձևերի մասին, որտեղ հաջողությունների են հասնում, այլ նաև հենց իրենք, մարզիկներն են ոգևորվում ու ձգտում բարձունքների։ Սա նաև լավ հնարավորություն է գնահատելու ունեցած հնարավորություններն ու ներուժը, վերհանելու կարիքներն ու առկա միջոցներով բռնելու բարձունքի ճամփան։ Օլիմպիական և ոչ օլիմպիական մարզաձևերով պարապմունքներն ու մարզումները շարունակվում են։ Տարին սկսվել է քաղաքային, մարզային ու հանրապետական մասշտաբի մրցումներով։ Արդյունքները գոհացուցիչ են, ակնկալիքները մեծ, ասում է քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ունենք Եվրոպայի չեմպիոն այս տարի, Եվրոպայի մրցանակակիր սամբոն բշամարտից, հույսով ենք տարին դերդեմներս է, մինչև տարեվերջ կան աշխարհի մրցումներ, միջազգային մրցաշարերի շատ հաղթողներ ունենք, հույսով ենք մինչև տարեվերջ դեր արդյունքներ կունենանք գոհացնող։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մեր լազամբյուն այսքանով սպարված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Evadent ստոմատոլոգիական կլինիկան և Plasma Electronics խանութսրահը։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 21-ից 22-ը շրջանների զգալի մասում, 23-ից 24-ի երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կաշկուտ։ Կամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 22-ին կնվազի 3-ից 5 աստիճանով, այնուհետև աստիճանաբար կբարձրանա։ Իսկ այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է 10 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Ալավերդիում կդիտվի գիշերը 15 ցերեկը կբարձրանա մինչև 24 աստիճան տաքություն, ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Սպիտակում կդիտվի գիշերը 12 ցերեկը կբարձրանա մինչև 24 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է 14 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն, կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Վանաձորում սպասվում է 15 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն, ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև։ Եվ մայրաքաղաքում սպասվում է 20-ից 31 աստիճան տաքություն, երեկոյան ժամերին սպասվում է անձրև և ամպրոպ։ Այսօրվա համար այսքանը։ Արևային տրամադրություն ձեզ, ցտեսություն։